Շարունակում ենք խոսել արվեստի մասին, մասնավորապես նկարչության, քանի որ տաղավարում մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Վալմարը, բարև ձեզ, պարոն Վալմար։ Կարծես թե ավանդույթ է դարել, եթե չեմ սխալվում, ամեն տարի ամսի 21-ին ձեր ծննդյան օրը դուք ձեզ մեծ նվեր եք մատուցում։ Ոչ միայն իրենց, այլ նաև արվեստասեր հասարակության ցուցահանդեսի տեսքով այս տարի ինչ է սպասվելու։ Այս տարի ցեղասպանության 100-ամյակին նվիրված ցուցահանդես եմ անում։ Գիտեք, հենց ամբողջ այդ տարի մեկ անգամ, որ ասեցիք, այդ ինձ համար լիսկավորման աղբյուրը դրական էներգիայով, դրական մարդկանց, մշակույթի մարդկանց, լուսավոր մարդկանց հավաքել մի տեղ, եւ այդ ամբողջ այդ զգացական իմպուլսները լիսկավորում են նկարչին, եւ դու շարունակում ես քո աշխատանքը։ Այս ցուցահանդեսին այցելում չտեսնված գործերը առաջին անգամ դիտելու թե ասեմ, կան եւ տարբեր տարիներին ես ինքս լինելով ոչ թե ես, այլ ծնողներս խարշից կախտած եւ այնն, այդ թեման ինձ տատիկս հուշեր էր պատմում դեռ վաղուց, անգամ ուսանողական տարիներից ես անդրադարձել եմ այդ թեմաներին։ Օրինակ հիմա ինձ մոտ ես ունեմ 40 տարի առաջ արված Կոմիտասի թեմանկար, որ ցուցադրում եմ առաջի անգամ ցուցադրում եմ, այո, աշխատանքներ, որոնք որ գիտեք, ընտածքի ժամանակ գիտակցական կյանքի հավաքվում են ներքին պահանջներ կամ վերաբերումներ, հիշողությունների, որ լսում ես, ցանկություն ես ունենում եւ այլն, ես հաճախակի եմ անդրադարձել այդ թեմային։ Իսկ ներողություն, նոր կտավներ կան։ Իհարկե, իհարկե, բայց եթե նոր կտավ չունեն, ցուցանձի մասին չէ։ Պարոն Վալմար, հետաքրքիր է, նկարչի աչքերով ինչպես եք դուք տեսնում ցեղասպանությունը, նկարիչը ինչպես է կարողանում կտավի միջոցով արտահայտել այդ ցավը։ Ես ավելի շատ փորձել եմ արտահայտել որպես առաջի քրիստոնյա ազգ խաչելություններով եւ այլն եւ այլն։ Դա դժվար է ասել, դա շատ մի ներքին զգացական մի վիճակ է, որ տվյալ պահին ստեղծագործական երբ որ հասունանում է, ինչպես էս փորձում վերարտադրել, դժվար է ասել։ Օրինակ բուկլետիս շապիկի վրա, որ կար տատիկը նստած իր հիշողություններով 100 տարի առաջ կամ մահանալուց առաջ իր ապրումները եւ այլն եւ այլն, ես մինակ մի բան գիտեմ, որ երբեմն այդ լուսանկարները, որ նայում եք աշխատանքներ, երևի ես ուղարկեցի, հա՞։ Այս բանը հերթական դիտողները տեսնում են լուսանկարները։ Հա՞։ Նկարները։ Ահա։ Հիմա որ նայում ես լուսանկարները, այդ երեխաների, այդ մեր ժողովրդի ազգի այդ վիճակը, ու մտածում ես, ինչպես են կարողացել այդ մութ ազգը զենք վերցնի սպանի հայ մարդուն, մի ազգ, որոնցով իրենք լավ են զգացել, կարող եմ ասել Թուրքիայի լավագույն ճարտարապետական կոթողները հայերի ձեռքով է ստացվել, մշակութային, քաղաքանության, երաշխիքան հայերի ձեռքով է ստացվել, իրենք միայն լուսավորել են հայ ազգը, միայն լուսավորել այդ մութ ազգին, հիմա այդ ցեղասպանության ավելի շատ իրենց նաև վնաս տվեց, բարոյական, հոգեբանական, ֆիզիկական մեծ կորուստներ ունեցանք, բայց իրենք մնացին նորից մութ իրենց բանականությունով։ Չգիտեմ, օրինակ երբ որ նայում եմ այդ երեխաների այդ արտահայտությունները կամ մարդկանց այդ ցեղասպանության այդ լուսանկարները, բաները, ու մտածում եմ ոնց են կարողանում զենք վերցնել եւ նման մարդկան սպանել։ Պարոն Վալմար, հիմա արվեստագետները մասնավորապես նաև մարզիկները, բոլոր ոլորտների ներկայացուցիչները փորձում են ամեն ինչ անել, որ միջազգային հանրության ուշադրությունը կենտրոնանա տարելիցի վրա։ Օրինակ Միացյալ Նահանգների տարբեր նահանգների քաղաքներում մեծ պաստառներ են, որոնք մեծ աղմուկ են բարձրացնում, եւ մասնավորապես թուրքական կառավարությունը նյարդային արձագանքները թողնում։ Հետաքրքիր է իմանալ, արդյոք ձեր կտավները կգնան դուրս, կցուցադրվեն, այս թեման կառաջադրվի մեծ հարթակներում։ Նպատակներ կան, ծրագրեր կան, ասեմ, որ նաև այդ առիթով ես ձևավորեցի մի գիրք, որը 150 ցեղասպանության նվիրված տարբեր հեղինակ, այո, չէ, մի հեղինակ, Անահիտ, եւ այդ
ցավորմա մեջ նաև ընկրկելով դալ բաժանվելու է հետաքրքիր աշխատանք է հետաքրքիր բանասերություններ են ընկրկված այդ ամուր ցեղասպանության Քիչ առաջ խոսում էինք ազգային պատկերասրահի ցուցահանդեսի մասին, որի վերնագիրն է վկայություն, երբ խոսում ես գեղարվեստական կամ վավերագրական ֆիլմի մասին, օրինակ ցեղասպանության մասին, մի փոքր ավելի պատկերավոր է, երբ ասում ես, որ վկայություն կա եւ վկաները պատմում են այդ մասին։ Իսկ երբ գեղանկարչությանն է առնչվում, ես չգիտեմ, սուբյեկտիվ կարծիք է, բայց դժվարությամբ եմ կարողանում պատկերացնել վկայությունը գեղանկարչությամբ Գիտեք, գեղանկարչության մեջ ոչ թե դու նկարում ես ինչ-որ սպանվող, սպանող կամ չգիտեմ, այդ ինչ-որ մագենտիկ մտածումն է, չէ՞, ցեղասպանություն, մենք մտածում ենք միայն այդ տեսարանները, այդ վիճակները, չէ՞, կամ սպանողը, կամ սպանվողը, կամ մահացողը եւ այլն։ Բայց գաղափարական ներքին շերտերը ի՞նչ է։ Այդ ասենք փորձում են սպանել մի ազգի, ոչ ասել մի ազգի։ Քրիստոսի խաչելությունը ի՞նչ է, պայմանական չէ, կամ համբարձումը եւ այլն։ Հիմա նկարչական առումով դա խորքային է, շատ ավելի ոչ թե արտաքին մի դրվակ կամ մի կադր, որ այդպես էս գործողությունը կատարվում է։ Տրամադրություն ընդհանուր գաղափարական առումով, այն նման, այո, եւ դա քծի եւ գույնի եւ կոմպոզիցիոն եւ այլն եւ այլն։ Հիմա դուք մի քիչ առաջ, հա, տեսնում ենք, այո, եւ այդ հերոստատիտովն էլ է։ Փորձում ենք այդ տեսակ, հիմա նայած ով ինչպես է արտահայտում, ես փորձում եմ իմ ներքին զգացողության հավատարիմ մնալով արտահայտել այնպես, ինչպես ես եմ հասկանում։ Պարոն Վալմարո, կարծես թե խոսեցինք ցուցահանդեսի մասին, նաև անդրադառնանք մեկ այլ թեմայի, որի մասին կրկին քիչ առաջ խոսում էինք, խոսքս գնում է միջազգային շուկա դուրս գալու մասին, մեր հայ գեղանկարիչների աշխատանքները, որ կարողանան դուրս գալ միջազգային շուկա եւ ներկայացվել։ Այստեղ մենք միշտ հանդիպում ենք խնդիրների։ Դուք նման խնդրի երբևէ հանդիպել եք, թե դա մի քիչ բան խնդիր է, բարդ խնդիր է, գիտեք, միջազգային շուկա հիմա էլ շատ մենք ունենք շատ տաղանդավոր նկարիչներ, որոնք ցուցադրում են աշխարհի բազմաթիվ երկրներում իրենց ցուցահանդեսներով կամ կան գալերաներ մարդիկ, որոնք զբաղվում են նկարչությունով եւ իրենք ունեն իրենց նկարիչները, որոնց ներկայացնում են աշխարհի բազմաթիվ ցուցասրահներում եւ այլն եւ այլն։ Դա մի քիչ խորքային, երբ որ մենք ունենք ընդամենը ասենք 2-3 միլիոն քո թիկունքում պայմանական էլի, քեզանով զբաղվողը կամ քեզ ներկայացնող, հիմա եթե շատ շատերը չգիտեն Հայաստանը որտեղ է կամ հայը եւ այլն, այս առիթով շատերը իմացան եւ ես լավ եմ զգում, որ ամբողջ համաշխարհը, այո, այո, աշխարհը։ Հիմա նկարչությունն էլ այնպես մի բան է, որ պիտի կարողանալ ներկայացնել, ներկայացնողը պիտի լինի, հետո պիտի իմանան։ Ես ներկայացնողը նկարիչը պետք է լինի։ Ներկայացնողը պիտի լինի այն մարդը, որը որ դա էլ մասնագիտություն է, մենեջեր, որը որ իր կամ պատկերասրահի տնօրեն, որը կարողանում է եւ փորձում է։ Բայց մենք չմոռանանք, որ Սովետ Միության ժամանակ ներկայացնողը մի խումբ կոմիսիայի պայմանական անդամներ էին եւ իրենք իրենց մտածումով ներկայացնում էին, փորձում էին ցուցահանդեսներ, ասենք այս երկրում կամ երկրում ընդհանուր Սովետ Միության։ Հետո իհարկե դռները բացվեցին, ազատությունն է։ Հիմա ես 40 երկրներում ցուցահանդեսներ եմ արել, բայց առաջի քայլը ես եմ արել։ Հիմա այդ ցուցահանդեսների հիմքում ի՞նչն է։ Ցուցահանդեսների հիմքում քո աշխատանքն է, քո աշխարհն է։ Երբ որ դու կարողանում ես ունենալ մի աշխարհ, որ նման չի մինչև այդ ստեղծված աշխարհի, եւ այդ թագում ես դուրը գալերեայի կամ պատկերասրահի, ասում ես, այ ես ունեմ ցուցադրվել, ինքը առաջի հերթին նայում է դու ով ես, իսկ մարդու արժեքը մարդու գործն է։ Նայելով քո աշխատանքը, քո արժեքը ինչ է, իշքանով հնարավոր է Ֆրանսիայում, Շվեյցարիայում կամ չգիտեմ Ամերիկայում ներկայացնել քո աշխարհը, եթե ինքը տեսնում է, որ այո, կարող է, եւ նա ներկայացնում է։ Երբեմն հիմա հարց է առաջանում, ասում են, ինչի՞ էս մեկը կարող է բազմաթիվ երկրներում բազմաթիվ ցուցահանդեսեր անելով հաջողություն ունենալ, իսկ այն մեկը չի կարող։ Այն մեկը պիտի մտածի պատճառները փնտրելով իր մեջ, ինչի՞ չի կարող։ Առաջինը միգուցե ինքը չի փորձում ներկայացնել, երկրորդը ներկայացնելուց այն ինչ որ ինքը մտածում է դիտողը կամ կազմակերպողը
նման ձևով չի մտածում, չէ՞։ Ասում են, այդ նման նկարիչներ, ասում են, մեր մոդել կան, մեր հանրապետությունում էլ կան, մեր երկրում էլ կան։ Մենք ուզում ենք ունենալ նկարչություն, որ ասենք հետաքրքրություն առաջացնի։ Եթե որ ուզում եք մի բան, չէ՞, միշտ մտածում եք մի բան, որ մինչև այդ չեք տեսել, հետաքրքիր է ձեզ եւ այլն եւ այլն։ Արվեստի խորքային առումով, արվեստը ինչ է, զգացմունքների գիտություն, զգացական աշխարհ։ Դու նայում ես նկարին, իմպուլսները առաջանում քո ներքնաշխարհում, այդ գալիս է, կրկիրը առաջանում, դու ընդունում ես կամ չես ընդունում, հավանում ես կամ չես հավանում։ Դա ենթագիտակցական է, դա բանականությունից ավելի խորը բան է, ավելի հեռու բան է։ Բանականությունով արված նկարչությունն է ժամանակավոր է, եւ բանականությունով ընկալված նկարչությունն էլ է ժամանակավոր։ Դու պիտի հոգով, քո էությունով, զգացական քո աշխարհում ընկալես, չէ՞, հիմա եթե ամուսնանում ես դրա հիմքերի վրա, ասում ես դուրս եկավ, կամ ներքին ինչ որ մի զգացական բան փոխակապ։ Մենք խոսում ենք նկարի ուժի մասին, որը կարող է ազդել մարդու մտածության վրա, եւ եթե դա չկա, նկարի ուժը, այնտեղ խնդիրներ կան։ Նկարիչը ինչ խնդիր է դրել իր արջեւ, ինչ կա նկարողացել իր խնդիրը լուծել։ Իսկ նկարիչը իր արջեւ դնում է խնդիրը նկարիչը, թե պարզապես ինքը ստեղծագործում է այդ բանը։ Խնդիրը հետեւյալն է։ Կա գույնի խնդիր, չէ՞, օրինակ Սարյանը գույնի խնդիրը լուծել, Ван Գոգը գույնի, այն մյուսը էլ գրեկոն, կամ չգիտեմ մյուսը գծի խնդիր, ծյուրերը գծի, մյուսը կոմպոզիցիան ուրիշ խնդիր եւ այլն եւ այլն։ Դա էլ է խնդիրներ, չէ՞, ասենք մոդեցումը, հետո իր ասելիկը ինչ է ուզում, մեկ ուզում է բնությունը, չէ՞, Կլոդ Մոնեն ուզում է բնություն, բնության վերարտադրություն, մեկ ուզում է մարդու ներքնաշխարհի վերարտադրություն, մեկ ինչ որ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ խնդիր ասելը, դու չպիտի նսես ու հենց այնպես նկարես։ Դու պիտի ունենաս քո միտքը, քո գաղափարը, քո խնդիրը, չէ՞։ Հիմա ինձ հետաքրքրում է Իտալիա, գնում եմ Իտալիա, իտալական շարք եմ նկարում, հետաքրքրում է Իսպանիա, ցլամարտ գնում եմ, դա եմ նկարում, չէ՞։ Դա արդեն խնդիր է իմ աչքերով, թե ես ինչպես կարող եմ տեսնել իմ աչքերով, ընկալել եւ փորձել վերարտադրել այն, ինչ որ ես եմ զգացել, ոչ թե ուրիշի զգացածը փորձեմ։ Ես խոսքով պետք է լինի այդ երյակը, խնդիր, բախում եւ լուծում, հա, ինչպես կինոյում են շատ հաճախ ասում։ Հիմա բախում քո ներքնաշխարհում, ինքդ քո հետ, որտեղ ամբողջ ընթացքը պայքար է։ Այդ երբ որ դու ստեղծագործում ես, այդ ստեղծագործական ընթացքում, նա այդ որ ասեցինք հաղթարելու համար, չէ, դու նաեւ կարողանում ես հասկանալ ինքդ քեզ, ճանաչել ինքդ քեզ, հասկանալ նաեւ քո ինչքան է տրված քեզ։ Պարոն Վալվար, մեր համակարգացիները կամ բոլոր այն մարդիկ, ովքեր կլինեն մայրաքաղաքում եւ կուզենան տեսնելու ձեր կտավները, որտեղ 21-ին ժամը 3-ին իմ ցուցասրահում, դա իմ կողմից, իմ ես ունեմ իմ շուրջը շատ լավ արվեստիրող բարեկամներ, ընկերներ, մարդիկ, որոնք որ միշտ հավատում են, հավատացել են, իմ կողքին են եւ իրենց այդ ուժը ես այդ իմ ցուցահանդեսում նվեր եմ անում տարի մեկ անգամ, այդ դրական էներգիա, դրական զգացական աշխարհ, քո մտածումները, մի տարվա քո աշխատանքը, վերջերջում պայմանական ասած նաեւ ինչ որ միտեղ հաշտեցուցան միպես մի բան, որ դու կաս գործուն ունես եւ արարում ես եւ ստեղծագործում ես եւ ինչ խնդիրներ եւ այլն եւ այլն քո ճանապարհը։ Դա նաև այն նայելու մարդկանց դեմքերին, աշկերտ արդահայտություններին, երբ օրինակ նա ամեն ցուցահանդեսը դու հասկանում ես, իշկանում է ստացվել, իշկանով չի ստացվել։ Այդ ռեակցիան, որ առաջանում է կամ չի առաջանում, ուրեմն Եվ ես մեկ հարց եմ հետաքրքրում, արդյոք ցուցահանդեսի ժամանակ ներկայացված կլինեն նաև ձեր դստեր աշխատանքները ռեպսիմեի, թե միայն ձեր ցուցահանդեսին, ոչ, որովհետև սա միայն իմ Անատականն է, այո, ցեղասպանության հանրակին վերած տարբեր տարիների տարբեր աշխատանքներ եւ գրաֆիկական աշխատանքներ եւ ողաներք աշխատանքներ ցուցադրությունը այս մեկ օրը կտեվի ամսի 21-ին մինչեւ ամիսներ կարող է տեվի մինչեւ եւ վերջում հետաքրքիր է իմանալ Գյումրի երբ կգնան ձեր նկարը դա մի քիչ հիմա այնտեղ փառատոներ են սկսվելու ինչ-որ բան չգիտեմ դժվար է ասեն հա Շնորհակալություն պարոն Վալմար, հիշեցնենք, որ ամսի 21-ին Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Վալմարի ծննդյան օրը Վալմար Art Gallery-ում տեղի կունենա ցեղասպանության հարյուրամյակին նվիրված ցուցադրություն, այո։ Եվ շնորհակալով եթերը ներկայացնելու են օրվա հայտնագործությունը եւ կարող ենք նաեւ թեմատիկ կապել, որովհետեւ քանի որ խոսենք նկարչության մասին, չենք կարող պատկերացնել վրցին նաև մատիտ։ Մասնավորապես մատիտ։ Մատիտ առաջին հերթին։ Այո, մեր հայտնագործություն էջում այսօր ներկայացնում ենք մատիտի ստեղծման պատմությունը եւ մեթոդները։